հասեմ հարցի առաջին մասից հայտոր մասային մեյոդիակի առաջադրվել, բազմիցս հայտարարվել է, որ որևէ անձ չունի այսպես երաշխիք, որ ինքը չի հետապնդվելու քրեական դատավարությամբ սահմանված կարգով, որովհետև մեր երկրում նաև քանի նախկին և ներկա պաշտոնատար անձ կա, որոնց մասով իրականացվում է քրեական հետապնդում։ Այսինքն, եթե կա կոռուպցիոն գործ, անկախ դրանից, թե դա ինչ զուգահեռների զուգահեռներ տանելու հնարավորություն կընձեռի որոշ անձանց, ինչ կլինի, դրանք համար քրեական գործերը պետք է գտնվեն արդյունավետությամբ։ Եվ գիտեք, եթե այսօր չլիներ, այլ լիներ, մեկ շաբաթ առաջ կասեին այն ազնային ժողովուրդ, քանի որ վաղ կենսաթոշակը քննարկում, այ դրա հետակապված, եթե արդեն լիներ հունվարին, կասեին այն, քանի որ արդեն ուժի մեջ ամտել օրենքը ու այն ժամկետն է, որի ընթացքում սահմանադրական դատարանի դատավորները կարող են վաղ կենսաթոշակի համար դիմել, կասեին դրա հետակապված, եթե ընդհանրապես չլիներ վաղ կենսաթոշակը, կասեին սա կապված է նրա հետ, որ վերահսկելի սահմանադրական դատարան չունեն։ Այսինքն միշտ կարելի է զուգահեռներ տանել, բայց եթե նայեք քանի պաշտոնական անձ է այսօր տարբեր քրեական գործերով անցնում, ես կարծում կարելի է որակել ընդհանուր կոնտեքստում որպես ընդհանուր շահարկում։ Ինչ վերաբերում է սահմանադրական դատանի թույլ տվությամբ մեղադրանք առաջադրելու ձեր հարցին, ապա նշեմ, որ որքանով որ ես եմ տեղյակ, գործը չի վերաբերվում դատավորի կարգավիճակում ցփխող գործողություններին և վերաբերում է պարոն Թովմասյանի նախարար աշխատած ժամանակահատվածում ինչ-ինչ ենթադրյալ չարաշահումներին, և այդ մասով բնականաբար սահմանադրական դատարանի թույլ տվությունը քրեական հետապնդման մասով չի պահանջվում, և այդ մասով անձեռնմխելիություն սահմանադրական դատարանի դատավորը չունի։ Ես կրկին, ես քանի որ իրավական մարմնի ներկայացուցիչ չեմ, չգիտեմ քրեական գործի ծավալը, չգիտեմ իր դրույթները, որքանով գիտեմ, դա վերաբերում է նախարար աշխատած ժամանակահատվածին, հիմա որ ոչ մեկ չվիրավորվի, ինձ վերաբերեմ օրինակը, հիմա պատկերացրեք, ես կոռուպցիա բնույթի հանցագործություն կատարեմ, այնուհետև նշանակեմ դատավոր, և դատավոր եղած ժամանակ այդ քրեական գործը քննվի, բնականաբար ես չեմ օգտվում դատավորի կարգավիճակից բխող անձեռնմխելիությունից, հա, դա սա պարս, և ես դժվար եմ պատկերացնում, թե փորձ արվում է հիմա նման հաստարկներ ներկայացնել անձեռնմխելիության մասով, որ դրանից առաջ եղել է բացարձակ անձեռնմխելիություն, բայց միևնույն է, դա ինչ կապ ունի նախարարի պաշտոնավարման ժամանակահատվածին ենթադրյալ չարաշահումների հետ, դժվարանում եմ որևէ գնահատական տալ դրան, իմ համար ակնհայտ է, եթե այն ինչ որ ես ասացի, որ դեպքում սահմանադրական դատարանի թույլտվություն չի պահանջվի. Thank you.